իր չկրկնվող ճարտարապետությամբ Ապարանի Սուրբ Խաչի եկեղեցին եզակի է, որովհետև այն լավագույնը պատկերացում է տալիս այն մասին, թե ինչպիսին են եղել Հայաստանում կառուցված առաջին եկեղեցիները։ Այն ժամանակ, երբ քրիստոնեությունը դեռ նոր էր ընդունվել որպես պետական կրոն։ Վաղ քրիստոնեական մեր ճարտարապետության այն եզակի նմուշներից է, որ իր ամբողջական տեսքով մեր օրերում մեզ համար տեսանելի հասանելի է եւ նաեւ շատ կարեւոր է գործող եկեղեցի։ Ասում են, որ ընդամենը մի գիշերվա մեջ եկեղեցու պատին հայտնվել է մի կնոջ կերպար եւ հավատացյալները վստահ են, որ դա Մարիամ Աստվածածնի կերպարն է եւ մինչ այսօր այն ուխտատեղի է համարվում հավատացյալների համար։ Մոտ 1500 տարվա ժամանակաշրջանի դրամներ են հայտնարարել հենց վանքի տարածքում եւ բացի այդ այստեղ եղած շերտը տարբեր շերտերը հնագիտական խոսում են դրանից հետո էլ վանական կյանքի առկայության մասին եւ այն, որ այստեղ Թամարթաքու ժանակաշրջանի դրամել է հայտնաբերվել, խոսում է նաեւ, որ Զաքարյանների ժանակաշրջանում եւս գործ ունենք գործող վանական համալիրի հետ։ Մեր պատմությունը շաբաթ օրը ժամը 19:00-ին